Պարոն Գևորգյան, ես երկու հարց տամ, լավ, առաջինը բուն փոփոխության հետ կապված։ Ես ճիշտ եմ հասկանում, որ հիմնական նպատակը տեղեկատվության, հասանելիության, սահմանափակումների վերացումն է, դատական կարգով խնդիրներ են առաջանում, օրենք ասում է արգելված է, չեք ստանում, և փորձում եք մի քիչ ավելի դյուրացնել հասանելիությունը տեղեկատվության, եթե չէ, ուրեմն անցնենք երկրորդ հարցին։ Չնայած իմ մոտ գնա այդ տպավորությունն է, շատ ինձ հետաքրքիր է, Հայաստանում պարբերաբար այդ պնդումները հնչում են, մոնոպոլիաներ կային, մոնոպոլիաներ չկան։ Դուք կարող եք նշեք գոնե երկու ընկերություն, որոնք 2018 թվականի հունվարի 1-ի դրությամբ Հայաստանում ունեին մոնոպոլ դիրք, բայց այդ մոնոպոլ դիրքը չունեն 2022 թվականի հունվարի 1-ի դրությամբ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, առաջի հարցը պարզաբանեմ, որևէ տեղեկատվություն, որը մենք այսօր ստանում ենք, դրա ռեժիմի որևէ ավելացում չի, ուղղակի հիմա մենք գրավոր գրում ենք պեկ վիճակը, հիմա օնլայն ենք սարքում, այսինքն սինխրոնիզացրել ենք։ Ես անկեղծ ասած երբեք մոնոպոլիաների մասին չեմ խոսացել և չեմ ասել, որ գերիշխող դիրք ունեցողները, որտեղ մոնոպոլիաները Հայաստանում, եթե մասնագիտական տերմինոլոգիայով եմ խոսում, դրանք Հայաստանում գործող բնական մենաշնորներն են, իսկ եթե ավելի պարզ, որ հասարակության համար է լինի, այսինքն գերիշխող դիրք և մոնոպոլ ընկերությունը, որոնք գրեթե նույնանում են, այսինքն մեծ մասնաբաժին ունեցողն են, իհարկե կարամ նշեմ, չգիտեմ ուղղակի կոռեկտ է հիմա այդ տնտեսվարողների անունները հնչեցնել, բայց ես կարամ ասեմ, հավի մսի շուկայում առաջի տեղ զբաղեցնող տնտեսվարող սուբյեկտի մասնաբաժինը ականորեն նվազել է, շաքարի շուկայում առաջի տեղ զբաղեցնող տնտեսվարող սուբյեկտի մասնաբաժինը ականորեն նվազել է և կենտրոնացվածությունը նվազել է, բայց կարամ նաև ձեզ տամ ցանկ բոլոր այն շուկաներն, որտեղ մենք ուսումնասիրություն ենք արել, ժամանակը որ խնդրանա։ Արձագանք։ Լավ, հավի մսի մասին, որ նշեցեք, իհարկե շատ կարևոր է, մանավանդ հաշվի առնելով այսօր հավքիթի շուկան տիրող իրավիճակը, հաշվի առնելով են, որ պետք է տարիֆները բարձրանային, 100%-ի չափով դառնային, 100%, եթե չեմ սխալվում, բայց գնացին քվոտավորման, ներդրումներ կատարվեցին, բայց դա թողենք մի կողմ, լավ։ Հարցս ինչով էր պայմանավորված, հարցս հետևյալով էր պայմանավորված, երբ խոսը գնում էր տնտեսական հեղափոխության մասին, կառավարության ղեկավարը հայտարարում էր, տնտեսական հեղափոխություն արել ենք, կոռուպցիա չկա, մոնոպոլիաներ չկան, հիմա մի հատ կոռուպցիոն գործ դատարանում է քննվում, բանակի գնումների հետ կապված, դա թողենք մյուս կողմ, բայց այն, որ մոնոպոլիաներ չկան, երևի դա պետք էր հաստատում, և ես շատ ուրախ եմ, որ դուք ասեք, ես նման հայտարարություն չեմ արել, որովհետև եթե պնդում է արվում, որ կատարվել է տնտեսական հեղափոխություն և մոնոպոլիաներ այլևս չկան, ճիշտ կլներ նշել առնվազն երկու ընկերություն, որոնք ունեցել են մոնոպոլ դիրք, ոչ թե գերիշխող, ենթադրենք 18 թվականի հունվարի 1-ին, որոնք այսօր չունեն, և փաստորեն դուք ասիք, որ տենց ընկերություն գոյություն չունի, դե բնական մոնոպոլիաները ոնց կային, նենց է մնացել են։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, դե գիտեք, ես չեմ կարող որևէ քաղաքական հայտարարություն մեկնաբանեմ, պատասխանեմ, իսկ էլի մասնագիտական ես կարող եմ մի բան հստակ ասել և հասարակության բիզնես միջավայրին, չկան շուկաներ, որտեղ պետությունը ստեղծում է արհեստական խոչընդոտը, այսինքն Հայաստանի Հանրապետությունում, այս պահի ես վստահաբար կարող եմ ասել, որ չկա շուկայի մուտքի խոչընդոտ պետության կողմից արհեստականորեն ստեղծված, դա չի նշանակում, որ տնտեսական մրցակցություն խաթարող գործողություններ հենց բիզնեսները չեն անում, նույն ձևի շուկայի մենք հարուցել ենք գերիշխող դիրք և հակամրցակցային համաձայնության վարույթներ, տուգանել ենք և դատարանը վերջերս մեր որոշումներից մի քանիսը պաշտպանեց։ Ընդ որում ասեմ, Հայաստանի Հանրապետության մրցակցության պաշտպանության հազարժոր գոյության պատմության մեջ միակ դեպքերը, որ բացահայտվել են հակամրցակցային համաձայնություններ, եղել են մեր այս նոր ընտրված հանձնաժողովի կողմից, իհարկե դա փաստ է, բայց չի նշանակում, նախկին հանձնաժողովը վատ էր աշխատում։ Շնորհակալություն։ Արամ Վարդպետյան։